Ma cavo tu, uri mai ne arătun, che sei ai norun, arată e sanul vara. Gata? Մեր պապիկ ջան, շնորհավոր քո ամանոր եւ ցանկանում եմ քեզ առողջություն։ Ես քեզանից ուզում եմ մեկ հատ ուլտո Զարատիշնիկով ուր ման ֆիրմայի։ Մեր մոտիկ Քսյուշայում կա։ Եթե չլինի, առանց պուլտի չբերես, ուրեմն Զարատիշնիկով, ակումուլյատորով առանց էլեմենտի կբերես, եղավ։ Մեկ էլ եղնիկներիդ կբարևես։ Ծանգեց ասես բավջան, ծանդը չնորավոր, չվեի ավրես կտարվես, չտկնում պոստ, ստկնուր է հանգիշտ ասմեր, աբոլ ես տրելու պոստը բայվում պապան հանգիշտ կան, ես նում բարել էլ ասեցի։ Thank you.